հարցնեմ, այս սկզբից պայմանավորվում ենք, հետո հարցը տամ, որ դուք համաշխարհային անունով գիտնական եք, դուք զբաղվել եք հայոց պատմության հետ բոլորովին կապ չունեցող գործերով ձեր ամբողջ կյանքում և շատ հաջողությամբ եք զբաղվել այդ գործերով։ Ինչպես եղավ, որ ճշգրիտ գիտությամբ զբաղվող գիտնականը համաշխարհային անունով սկսեց զբաղվել հայոց պատմությամբ։ Այո, շատ հետաքրքիր հարց է։ Նախ ես պետք է ասեմ, որ ամեն մի հային, այդ թվում ճշգրիտ գիտություններով զբաղվողին, հետաքրքրում է հայոց ազգի պատմությունը, ամեն հայ։ Իմ հայրը եղել է պատմաբան։ Ես այս հարցերով սկսել եմ զբաղվել վերջի 15 տարին։ Մինչև այդ ես գիշեր ու ցերեկ ոտից գլուխ եղել եմ զբաղված այդ հսկա բաներ ստեղծելով այդ ճշգրիտ ուղղության մեջ, գիտության, որտեղ ես մասնակցել եմ իմ հիմնական ուղղությունն է կյանքի, և ոչ մի րոպե ժամանակ չի եղել և ֆիզիկական հնարավորություն չի եղել այլ բանով զբաղվել։ Բայց վերջի 15 տարին սկսվեց դա նրանից, որ ես այ միշտ բերետ եմ դնում, որտեղ ուժեղ գլխացավեր եմ ունեցել, գարնանը սովորաբար աշնանը մի ամսի ընթացքում պրիստուպների պես շատ ուժեղ ցավեր, և եղել է, որ շաբաթով պարկել եմ տանը, բայց պարզվեց, որ ուղեղը անջատել հնարավոր չի, պարկած ես, թե ինչ ես, աշխատում է, և չգիտեմ ինչի, սկսել էր աշխատել ոչ թե միայն այդ ֆիզիկայի հարցերով, այլ և հայոց լեզվով, օրինակ, նրա ստրուկտուրան, նրա տառերի նշանակությունը և այլն գտնելով։ Ես ահագին մտավոր գործ եմ արել, սկսած սկզբից այդ պարկած վիճակներում, երբ որ եկել եմ են եզրակացության, որ մեր օրինակ Այբուբենի ամեն մի տառը մենակ տառ չի, նա ունի իմաստ, գալիս ադրանից, որ մեր լեզուն առաջինն է եղել, չի կարացել փոխարինաբար վերցնի մի ուրիշ լեզվից ինչ-որ բառեր, ինչ-որ բաներ, սկսել է հասարակ ձայներից զարգանալ մինչև լեզու, և այդ զարգացումը լոգիկայի գնացել է, պարբերաբար զարգացում է եղել, և դրա օրենքները կարելի է պարզաբանել։ Իսկ լեզվի զարգացման օրենքները որև է կապ ունեն ճշգրիտ գիտությունների զարգացման օրենքների հետ։ Ես այն չեմ հարցնում, սովորաբար ճշգրիտ գիտությունը բնական երևույթի կրկնելիության հիման վրա կարողանում է հայտնաբերել ինչ-որ ճշմարտություն, որը ձևակերպում է որպես օրենք։ Հիմա չգիտես ինչի լեզուն համարվում է ոչ ճշգրիտ գիտություն, որտև մեր մոտ ինչպես է, ճշգրիտ գիտություններ և հումանիտար գիտություններ, կարծես թե հումանիտարը ճշգրտության հետ կարա կապ չունենա, և դա ամոթ չի։ Հիմա դուք… Բայց ամոթ է դա, ամոթ է, որովհետև այսօրվա մակարդակը այդ հումանիտար կոչվածների դեռ բավարար զարգացած չի, որ ճշգրիտ դառնա։ ճշգրիտը դառնալու համար պետք է և էքսպերիմենտ լինի, կարողանան չափում անել, գնահատել, մինչև այդ գիտությունը բանա, ճշգրիտ չի, ամորֆ բանա։ Հիմա լեզուն իր օրենքները ունի, իհարկե դրանք ուրիշ օրենքներ են, օրինակ ճշգրիտ գիտություններում էլ ֆիզիկան ունի իր օրենքները, քիմիան ունի իր օրենքները, լեզուն էլ ունի իր օրենքները, որոնք ահագին բան բացահայտված կան այսօրվա վիճակով լեզվաբանության մեջ, համաշխարհային, ես նկատի ունեմ,
օրինակ հայտնի է, որ անգլերեն լեզուն փոխարել է 55%-ը բառերի ուրիշներից, այդ թվում ուրեմն 45%-ը ֆրանսերենից, որը կելտերի լեզուն է, այսինքն հայերի լեզուն է, իսկ 10%-ն էլ ռոմանո-գերմանսկի այդ լեզուներից ընդօրինակել է, այսինքն այդ փաստը, որ իրանք արդեն կարող են տոկոսներով ասել, գնահատել բառերի որ մասն է փոխարինված, որտեղից փոխառնված, արդեն ասում է, որ ինչ-որ ճշգրտության մոտենում են, օրենքներ բացահայտում են եւ այլն։ Հիմա ես լեզվի մեջ գտել եմ մի շարք օրինաչափություններ, դա վերաբերվում առաջին նրան, որ ասեցի, որ ամեն տառը ունի իմաստ, ես կազմել եմ այդպիսի բառարան, եւ այդ բառարանը կազմելուց հետո ինքս համարյա սարսափել եմ, որովհետեւ ամեն ինչը չորս կողմը դառնում է հասկանալի, եւ հայերենը, եւ շատ արտասահմանյան լեզուները։ Ու հասարակ օրինակ ես բերեմ, օրինակ ատամ, ինչի ասա կոչվում ատամ, թո մի ուրիշ բառ լիներ, բայց չէ, որովհետև հին հայերենով ատը նշանակում ա կտրել, ատը, էտը մինչև հիմա մնացել ա, գարունը, բաղը էտում են, ճյուղերը կտրում են, ատն էլ ա մնացել որոշ տեղեր, օրինակ պոչատ, պոչատ կաչաղակ, թե ինչ, պոչը կտրած, պոչ չունեցող, այդ ատը նշանակում ա կտրել, իսկ ամը, ատամ, ատ-ամ, ամը նշանակում ա ուտել, ամամ էլի մնացել ա, ուրեմն ատամը մի բան ա, որը կտրում ա ուտելու համար, շատ հասկանալի։ Այն նույն ձևով սա աշխարհը դառնում ա հասկանալի, զարմանալի բան ա, այդ մեկ։ Երկրորդ խումբը, ես կարողացել եմ գտնել մեր այբուբենի սկիզբը, ոնց ա սկսվել, բանը նրանում ա, որ դա ոչ թե այբուբենը նենց ալնում, մեկը ասում ա, արա կլի այսօր նստեմ մի հատ այբուբեն հնարեմ, ատենց չի եղել, այբուբենը ծնվել ա կամաց-կամաց հազարամյակների ընթացքում, զարգացել ա ըստ կյանքի պահանջի, ոնց որ լեզուն, այդպես ա եղել սկզբից, դու կենդանիներն էլ են ձայներ հանում, կանչում են երեխեքին, վտանգի ձայն են հանում եւ այլն, ուրեմն իսկ Homo sapiens-ը, որ մեր պես մարդ էր արդեն, նա կարող էր, ուրեմն այդ կրոմանյոնացին, նա արդեն իրան շատ ժամանակ պետք չէր, որ սկսեր խոսել, հիմա եթե մենք երկուսով մնանք մի անմարդաբնակ տեղ լինենք ու խոսել չկարողանանք, մեզ ինչքան ժամանակ ա պետք, որ սկսենք խոսել, իրար հասկանալ, ոչ թե այսօրվա պես ճարտար լեզու ունենանք, այլ իրար կարողանանք հասկանալ, արի, տուր, վերցրու, ցավում ա, կամ չգիտեմ սոված եմ եւ այլն, այդտենց բառեր, կամ քեզ բրդեմ ասեմ, տես-տես այդ ինչ սիրուն բան ա երկնքում, ծիածանը էլի, եւ այլն, այսինքն դրա համար մեծ ժամանակ պետք չի, թող լինի մի սերունդ, թող լինի երեք սերունդ, բայց ավել պետք չի, որ արդեն սկսեն իրար հասկանալ, բայց այդ դա ծնվել ա ելնելով կարիքից, կյանքի ապրելու, ուտելիք ճարելու, մրսելու թե չմրսելու, տաք տեղ գտնելու, պաշար ստեղծելու համար ձմեռվա մասին, ինչ-որ տեխնոլոգիաների համար արդեն, այդ նույն հագուստը ոնց շինես,
կաշվից, որ կարանաս հակնեց ծմերը, որ կակլնի եւ այլն, այդ բոլորը եղել է դրանից ելնելով, եւ պլյուս պատկերացումը տիեզերքի մասին, հայը միշտ եղել է կապված տիեզերքի հետ, եւ ունեցել է այդ քարաունջի ժամանակները, 7500 տարի առաջ, նա ունեցել է արդեն զարմանալի գիտելիքներ տիեզերքի մասին, տիեզերագիտություն, եւ թեոլոգիա էլ, աստվածաբանություն, նույնպես շատ զարգացած ա եղել, բացի ֆիզիկայից բանից. Ես էլի օրինակներով ասեմ, օրինակ, ինչ բանա աստը, աստը դա նշանակում ա տիեզերք, ես կարամ բացատրեմ ինչով, մի վաժնա, աստը տիեզերքն ա, իսկ հն տարը նշանակում ա սեղմվածք, կվինտեսենցիա, ուրեմը են խնոցի մեջ կաթը, որ հարում են, դարնում ա կարակ, կարակի գունդ, այդ հտարն ա, եղ, յուղ, այդ սեղմվածքը նշանակում, և աստղը, այսինքն տիեզերքի նյութից սեղմվածք, դա զարմանալի բանա, որ եկել են տենց բանի, աստվածը ինչա, աստը էլի տիեզերքն ա, իսկ վածը կամ ածը ցույց ա տալիս առարկայի դիրքը, դրված, նստած, կանգնած, սփռված, փռված եւ այլն, դիրքն ա ցույց տալիս, ուրեմն աստված այդ նշանակում ա տիեզերված մի բան, այսինքն մի բան, որ սփռված ա ամբողջ տիեզերքով, դա էլի զարմանալի բան ա շատ, այսինքն ողջ բնությունը տիեզերքով մեկ, նա ամենուրեք ա, ոնց որ հիմա ասում են աստվածը, եւ իրոք տենց ա, այդ հասկացողությունը գալիս ա շատ հնուց, իսկ արը, որը գլխավոր աստվածն էր, դա տիեզերքի ներկայացուցիչն էր ավիճապես, որը տալիս էր տաքություն, տալիս էր լույս, տալիս էր կյանք, եւ նրան հայերը սիրել ու հարգել են շատ, իրանց հոր տեղ են դրել, եւ կիսվել հետները հետը, իրանց զարդուցավը եւ այլն, շատ բարի հայր ա եղել, եւ բարի ուսմունք ա եղել դա շատ, եւ եկել վերջը դարել ա այդ քրիստոնյություն, քրիստոնյությունը նույնպես բարի ուսմունք ա, եւ զարգացած մարդկանց ուսմունք ա, կրոնա, եւ այդ այսօրվա քրիստոնյության մեջ այդ սուրբ երրորդությունը, որ կա, ուրեմն սուրբ հոգի, սուրբ հոգին լավ, որդի աստվածը գիտենք ով ա, Իսուս Քրիստոսն ա, բայց ով ա հայր աստվածը, ընդունված չի ասել, բայց ես համոզված եմ արդեն նրանում, որ դա արևն ա էլի այսօրվա քրիստոնյության մեջ, և ոչ թե հենց էնպես արևն ա, այլ այն առ աստվածն ա, որին հազարամյակներով հայերը երկրպագել են, և դա հեթանոսություն չի, երբ որ ինչ որ դեռ չզարգացած մարդիկ սարքել են մի հատ, ասենք կուկլայի պես բան, ու երկրպագել են դրան, կամ եզանն են երկրպագել, կամ կատվին, կամ չգիտեմ, կրակին դաժե, դրանք հեթանոսություն ա, բայց արի առ աշտամունքը նա եղել ա մաքուր մարդկային բարի, բացառել ա որևէ զոհաբերություններ, արը տալիս էր կյանքը, լույսն ու տաքությունը անշահախնդրորեն, պետ չէր նրան կաշառել զոհաբերությունը, որ մի լավ բան խնդրես, նա անի քեզ, անգամ մատաղը, որ մնացել ա մեր մոտ հիմա, նա վերջի ժամանակների ծնունդ ունի, բայց էդ էլ զոհաբերություն չի, որովհետև
կա մի կարևոր տարբերություն։ Զուգաբերությունը բերում են, խնդրում են, այդ բանը անում են, որ Աստվածը իրանց խնդրածը կատարի։ Իսկ մատաղը արդեն նա կատարել է, անշահ խնդրորեն մի բան, և դու շնորհակալություն ես ասում, անելուց հետո, դա մեծ տարբերությունը, ասենք մեկը 10 տարի երազելա տղա ունենա, չի ունենում, մեկ էլ ունեցելա, գնում է մատաղ անում, շնորհակալություն ասում, բայց էդ էլ մի բան չի, պետք է վերջ տալ բաբշե դրան, հայերը ուր գնացել են, միշտ արգելել են, հայերին ընդունել են ամեն Եգիպտոսում, Շումերում, Ամերիկայում, հնում, երբ որ գնացել են այդ տեղերը, սաղ աշխարը, նրանք բոլորը հայերին սուրբի տեղ են դրել, աստվածների տեղ են դրել, և մնացել է շատ երկրների լեգենդաներ այդ մասին, օրինակ հին շումերները ունեին լեգենդ, որ շատ հնում իրանց մոտ եկան աստվածային մարդիկ հյուսիսից լճային աշխարից, և նրանք սպիտակամորթ էին, բուրուքավոր էին, և գիտելիքներ ունեին շատ բարձր, արգելեցին զոհաբերություններ մարդկային, մենակ մրգեր ու ծաղիկ, և սովորացրին նրանց տներ սարքել, շատ բան աստվածագիտություն սովորացրին, և այլն, և ենք նրանց ղեկավարի անունը Հովանես էր, և այդ Հովանեսը գիտեր ենքան ու սովորացրեց ենքան, որ երբ որ այդ ժամանակից անցելա հազարամյակներ, մենք այսօր շումերները ասում են, նոր բան հլը չենք սովորել, են նրա սովորացրածներից, և այլը, նույնը կա ամբողջ ուրեմը կենտրոնական Ամերիկայի ժողովուրդները, նույնպես ունեն բոլորը իրար նման լեգենդներ, Պերու, Չիլի, Բալիվիա, Մեքսիկա, բոլորը իրար նման լեգենդներ ունեն, որ հնում եկել են իրանց մոտ աստվածներ, սպիտակավորդ, բուրուքավոր, որոնք գիտեին ամեն ինչ, արգելեցին այդ զոհաբերությունները, և սովորացրին տներ շինել, ճանապարհներ շինել, կառուցեցին բուրգեր ու տաճարներ, ծողով եկան արևելքի կողմից, այդ շատ զարմանալի էր, ոնց ծողով կարելի էր գալ, և հետո նույն ուղղությամբ հետ գնացին, այդ հանելուկներից մեկն է, բան նրան, որ հին հայոց պատմությունը, երբ որ դուրս է շպրտված այսօր համաշխարային հնագույն պատմությունից, ապա այդ համաշխարային հնագույն պատմությունը լիքնա հանելուկներով, այսինքն կան փաստեր, բայց չկա բացատրություն դրանց, օրինակ բուրգերը, Ստոնհենջը, այդ ամերիկական շատ ավելի հին, քան մայա, ացտեկ և այլն, շատ ավելի հին ժամանակվա տրոպիկական անտառներում մնացած կիսափլված տաճարներ, բուրգեր կան, որը ավելի քան 6000 տարի առաջ են կառուցված, ու հայտի չի ով է կառուցել, ինչի է կառուցել, ինչի է հենց այդտեղ կառուցել, այս ասենք բուրգերը, Ստոնհենջը, որտեղ այդ տեղում կառուցելու համար քաշ են տվել 50-70 տոննանոց քարեր, բերել են մինչև 300 և ավել կիլոմետր հեռավորությունից, որը տեղ սարքեն, այդ բոլորը հանելուկները, ով է կազմել հնագույն աշխարհագրական քարտեզները, շատ ավելի շուտ, հարյուրավոր տարիներ ավելի շուտ, քան հայտնաբերվել են այդ հայտ են գտել են այդ Անտարկտիդայա, թե Մագելանը վրալիվա, թե ինչ այև այդ, այդ բոլոր հանելուկները բացատրում է հայոց հին պատմությունը, դրանք բոլորն արել են հայերը,
Եվ նրանք հետքերը թողել են, ամեն տեղ մնացել այդ հետքերը։ Ես կարող եմ ապացուցել շատ բան, ինչ ասում եմ, նույն Ամերիկայի մասին, որ զարմանալի ածվում, օվկիանոսն են անցել, Հայաստանը շատ մեծ ա եղել, չեն ասում օրինակ, անտրոպոլոգիական տվյալները, անտրոպոլոգիան մի գիտություն է, որ գտնում են թաղված երեզման, հանում են, չափում են չափերը գանգի և որոշում են ռասան և այլը։ Ուրիմ անտրոպոլոգիայի տվյալներով արմենոիդ ռասան եղել ամենահինը այս աշխարհում և եղել է ուրեմն տարածված Կովկասում, հարավային Կովկասում, հայկական լեռնաշխարհում ամբողջ միջագետքում և ամբողջ Փոքր Ասիայում, Անատոլիա կոչված, և 10,000 տարի առաջ եղել է միակ բնակչությունը այդ թված վայրերի։ Այսպես է սիտուացիան։ Նույն Ամերիկայում այդ Տիտիկակա լիճը, որ կա լեռներում, Պերուի և Բոլիվիայի սահմանն է, այդտեղ ապրում է մի ժողովուրդ, Այմարա է անունները, որոնք ուրեմն շատ լեզվաբաններ, դրանց լեզուն, դրանք մի միլիոնի չափ են, երկու միլիոնի չափ են, ավել չեն, շատ խոշոր լեզվաբաններ, դրանց լեզուն համարում են աշխարհի ամենահին լեզուն։ Պարզ է, որ միտք ծագեցի մոտ, որ դա պետք է հայերեն լինի։ Եվ ես խնդրեցի Մերի Սարգսյան, ինքը ուրեմն կթավ անգլո-արմայերենի ուրեմն բառարան, և տեսավ, որ ընդեղի եղաց 600 բառից 40-ը մեկին մեկ հայերեն է, և շատ ավելի քանակը նման է շատ հայերենի։ Այս հենց բաները դուրս գալիս, այդ հետքերը թողած են ամեն տեղ, օրինակ դասավորությունը աշխարհագրական այդ հին բաների, բուրգերի, Ստոնհենջի և մյուս հին ուշարձանների, ուրեմն օրինաչափություններ ունի։ Իրոք հենց ենպես չի ընտրված նրանց տեղերը, դա կախված է Քարահունջի հետ, կապված է, բան նրանում, որ Քարահունջում կա գործիք, երեք քարից բաղկացած, որի միջոցով կարողացել են չափել տեղի աշխարհագրական լայնությունը, մեծ ճշտությամբ, դա 39.5 աստիճանը։ Հիմա եթե դու գիտես քո աշխարհագրական լայնությունը, դու կարող ես ենթադրել, որ երկիրը կլոր է, բայց 100%-ով համոզվելու համար այդ բան պետք է աշխարհագրական լայնությունը չափես նաև տարբեր լայնությունների վրա։ Հիմա ասենք ես երկրագունդն է, այս լայնության վրա մենք ապրում ենք, 40 աստիճանն է, հիմա պետք գնաս դեպի հյուսիս, ինչ-որ լայնության վրա չափես էլի լայնությունը, և գնաս ստեղից դեպի հարավ էլի չափես լայնությունը այդ լայնության վրա, և լավ կլնի, եթե ես հավասար չափերի լինեն հեռու քո տեղից ըստ լայնության, այդ դեպքում դու 100%-ով կարաս ասես, որ երկիրը կլոր է։ Եվ այդպես են արել հայերը, Քարահունջից գնացել են սկզբից 10 աստիճան հարավ և սարքել են Եգիպտոսի մեծ բուրգը 30 աստիճան լայնության վրա, հետո գնացել են դեպի հյուսիս
տասաստիճան, ու կառուցել են Ստոնհենջը։ Հիմա եթե այդ երկու թիվը համընկել է այս իմ դատողության հետ, կարելի ասել դե լավ, հիմա պատահական համընկել է, էլ ու միգուցե ճիշտ լի, բայց եթե մի 15-20 թիվը համընկնում, այդ դեպքում կներեք, դա օրինաչափություն արդեն, պատահականություն չի, եւ այդպես կա, օրինակ, հյուսային Շոտլանդիայում գտնվող Հերբիջյան կղզիներից մեկի վրա կա քարահունջ, շատ նման մերին, բայց մի 3 անգամ փոքր չափերով, և չունի անցքեր, չունեն քարերը։ Հիմա դրա անունը գիտեք ինչա, քարենիշ, ոչ ոք չգիտի այդ ինչ ա նշանակում, ոնց որ Ստոնհենջի հենջը ինչ ա նշանակում, ոչ ոք չգիտի։ Ես շատ եմ եղել Անգլիայում, այնտեղ ունեմ ընկերներ, պրոֆեսորներ, տնօրեններ, ինստիտուտների, գործարանների, ես եղել եմ նրանց տները, եղել եմ օֆիսները, և բոլորին հարցրել եմ համարյա, թե այդ Ստոնհենջը ձեր ինչ ա, լավ հասկացանք, Ստոնը Ստոնը, Ստոնը ա քարը, բա հենջը ինչ ա նշանակում, ասում են չգիտենք, մի երկու հոգի, բայց Աստծին սպասի, սպասի, ես գիտեի, մոռացել եմ, հեսա կհիշեմ, կասեմ, ասում են չես կարա հիշես, բա ինչի, ասում են, որովհետև անգլերեն լեզվում տենց բարդ չկա, ոնց թե չկա, վերցնում ա բրիտանցկի էնցիկլոպեդիան բացում, բան չկա հենջ, ուրիշ բառարաններ են բացում, չկա, մենակ մի տեղ մի հատ հաստ բառարանում գտան հենջ, բայց ինչ ա դեմը գրած, գրած ա Ստոնհենջ բառի մի մասը։ Հիմա դա մեր քարահունջ բառն ա, այսինքն հնչացող, հնչող քարեր, խոսող քարեր նշանակում ա, որոնք շատ բան են ունեցել պատմել մեր նախնիներին, և այսօր էլ շատ բան ունեն մեզ պատմելու նրանց գործերի մասին, իսկ քարերիշը Շոտլանդիայի, դա նշանակում ա քարե նշան, քարե նիշ սարքված, և այն կղզին, որտեղ դա գտնվում ա, Լուիս ա անունը, Լուիս, այսինքն, այնտեղ շատ հայերեն բառեր կան, մինչև այսօր։ Հիմա այդ քալենիշը, որ ասում են, քալենիշ են ասում, հիմա լըն ռն նույն բանն ա, հիմա էլ շատ մարդիկ, որ մի քիչ թլիկ են, ռեյտեղ լը են ասում, այդ համարվում ա նույն տառը, հիմա ուրեմն այդ քալենիշը գտնվում ա մեր քարահունջից պլյուս 16 աստիճան դեպի հյուսիս, իսկ 16 աստիճան դեպի հարավ գտնվում ա Եգիպտոսի եղած ամենահին արևի տաճարը և աստղադիտարանը, այսօրվա Ասուան քաղաքի մոտ, մինուս 16, շատ ուրիշ բաներ կան, որ Եգիպտոսի ամենամեծ բուրգը, որ կա, նրա մեջտեղը կա թագավորի թագու թաղման սրահներ, որը այնտեղ ոչ ոք չի եղել թաղված, այդ ուրիշ պատմությունը, թե ինչու, որ էլի հանելու կա, ուրեմն այդտեղից ճեղքեր են գնում դեպի հարավային պատը, որը ժամանակին բուրգը կառուցելուց ա սարքվել այդ ճեղքերը, որտեղ 20-25 սանտիմետրի վրա չափեր ունեն, որ չեր էլի, հետո մեջը մտնելով, փորելով գնան, այն վաղտա սարքվել, և այդ թագավորի սրահից գնացող ճեղքը ուղղված ա եղել այն ժամանակ, 4500 տարի առաջ, Օրիոնի համաստեղության գոտու ավենապայծառ աստղը, կուլմինացիայի ծագումը
maximum barcanuma, heto ichtuma mayramtum, che? Et amena verevi keti vra u et astvin a egel ughvats et et chekh. Իսկ Օրիոնի համաստեղությունը հայկի համաստեղությունն էր եւ մեծ բուրգը կառուցվել է հայկի օրոք։ Հայկը սկզբից սկսել էր կառուցել Բաբելոնի տաճարը, բայց վեճ եղավ այդ Բելի հետ ու կիսատ մնաց, իսկ հետո գնում է Եգիպտոսում է կառուցում։ Հայերը շատ են եղել Եգիպտոսում։ Հիմա Թաքու սրահից գնացող ճեղքը, այդ նրա բարձրությունը հորիզոնից, այդ թեքությունը, որ կա, ուղղված է եղել Սիրիուս աստղին, որը Օրիոնից ներքև իրար հետ գնում են։ Այդ Սիրիուսը իմ այդ մեկնաբանությունով, տարերի իմաստով, ստացվում է, ուրեմն, Սուրբ մարդու տան սիրված էակը, խոսքը հայկի կնոջ կամ սիրուհու մասին է խոսքը, և ամենահետաքրքիր է նա, որ այդ անկյունի թեքությունը Սիրիուսին ուղղված ճեղքի հավասար է 39.5 աստիճան, որը քարահունջի տեղի լայնությունն է, էլ չերկարացնեմ, բայց այդքան պատահականություններ չի կարող լինի, սա օրինաչափություններ։ Լավ, միգուցե փորձենք հետ վերադառնալ, ձեր կյանքի արմատական գործին, որը ձեզ Փարիզ հերոսի դարձրեց։ Դե ես ավարտել եմ բուհը ռադիոտեխնիկա մասնագիտությամբ, այն ժամանակ Երևանում չկար, հետո հիմնեցինք այդ բուհը, դրա համար գնացի Մոսկվա, և հետո զորով մի կերպ փախա հետ եկա, որտեղ զորով պահում էին ընդեղ, ու այդ իմ սաղ կյանքում եղել է, հա կանչել ենք այն Սովետի ժամանակ Մոսկվա, իսկ Սովետից հետո Ամերիկա, Անգլիա, Ֆրանսիա, բայց ես չեմ գնում, հիմա էլ չեն կանչում, գիտեն բոլորը, որ չեմ գնում Հայաստանից ոչ մի տեղ, ես ոնց կլի, բոլորը ստողեք գնանք, բաստեղով դի մնանք, և իմ բոլոր աշակերտներին ես այդ բանը միշտ ասել եմ, որ պետք է գործը այստեղ ամես, որ մի բան, որ պտի սարքես, մի հատ տեխնիկ, մի բան պտի սովորի, այդ ընթացքում թող հայ լինի, որ մի հատ գիտական հոտված պտի գրես, թող ստեղից դուրս գա, կարող ասենք գնաս Մոսկվա, թե Կեմբրիջ, ընդեղ մի տարի ավելի շուտ պաշտպանես, բայց արի մի տարի ավելի ուշ պաշտպանի, բայց Հայաստանում, դա շատ կարևոր է։ Եվ ես վերադառնալուց եկա աշխատելու բյուրականի աստղադիտարան, որտեղ սկսել էին զբաղվել ռադիոաստղագիտությամբ, դա ինձ շատ էր հետաքրքրում, առհասարակ աստղերը և ռադիոաստղագիտությունը, նոր գիտություններ։ Որ թիվն էր? Դա 57 թիվ։ Եվ ես կառուցեցի առաջի ռադիոտելեսկոպը 50 սանտիմետր ալիքի վրա, մի տարում, այսինքն ավելի ճիշտ համարյա մի ամսում, որտեղ ինձ ունեի հենպես ստացեց, որ շատ քիչ ժամանակ, Չինաստանում արևի խավարում պտի լիներ, Մոսկվայի ակադեմիան կազմակերպում էր էքսպեդիցիա, որ ունի գործիք բան, որ ուրեմն կարող են մասնակցել, գնալ այնտեղ արևի խավարումը դիտելու համար, ու այդ գործիքը ես սարքեցի հավականի լավ, ռադիոտելեսկոպ, երկու անտենա ուներ և մի
այդպես բուտկա, որ ասում են լակատարների, դրա մեջ ամբողջ ապարատուրան, և գնացինք, հաջող դիտեցինք այդ խավարումը, այդպես սկսվեց, բայց ես մտածում էի, որ բյուրականի ռադիոաստղագետները, որ լիարժեք համարվեն ռադիոաստղագետ, պետք է ունենան ռադիոտելեսկոպ, մեծ գործիք, մեծ անտենա. Իսկ եթե դու տելեսկոպ չունես, բայց ասում ես, որ աստղագետ ես, այդ մի քիչ արդեն ուրիշ բան է, էլի ստացվում։ Հա։ Եվ սկսեցի դրա վրա մտածել, 58-ին արդեն եղավ իմ առաջի իդեան, բանը նրանում է, որ մեծ ռադիոտելեսկոպներ արդեն կային, առաջինը կառուցվել էր Անգլիայում, Ջոդրո բենքում, Մանչեսթերի համալսարանին կից, որի մեծ անտենան պարաբոլիկ հայլի հիմա ինչ է տարել կա, բոլորը գիտեն, ուրեմն, բայց ուրեմն սա մի ստադիոնի չափ է այդ տարելքան, ուրեմն այն ժամանակ 76 մետր տրամագծով կառուցեցին այդ անտենան, և էդ էլ տարավ Բրիտանիայի հպարտություն, British Glory, և ուրիշ տեղեր էլ սկսել էին ու կառուցվել էին արդեն, բայց բոլորը այդ տեղի պարաբոլիկ հայլին էր, բայց պարաբոլիկ հայլին նայումա երկնքի մի կետին, եթե պտի նայես մյուս կետին, պտի ես սա հայլին պտտես, հիմա եթե սա այդ փոքր տարելկայա տելևիզորի համար, ուրեմը պտտվի տարբեր արվանյակների նայի, դա պրոբլեմ չի, բայց եթե ստադիոնի չափա հետ հայլի, արդեն պրոբլեմը, և պրոբլեմը ոչ միայն փողի մեջա, որ դրանք ամեկը մի 80 միլիոն դոլար են նստում, այլ նրանում է, որ այդ պտտվելու ընթացքում այդ հայլին պահող ամբողջ կոնստրուկցիան դեֆորմացվում է, և հայլին էլ հայլի չի լինում կարճ ալիքների վրա, ասենք միլիմետրանոց դիապազոնում ալիքների, նա չի կարում աշխատի, երկար սանտիմետրներից է կարում աշխատի ամենակարճ ալիքը, դա շատ բան է, որ ռադիոաստղագիտությանը և տիեզերական կապին էլ շատ կարևոր է հենց միլիմետրերի վրա կարանան աշխատեն, որտև ուրիշ գալակտիկաներում կա նրանցից եկող ճառագայթման մեջ կա ուրեմն այդ ալիքների վրա սպեկտրալ գծել, որ գծեր, որը բնորոշ են տարբեր նյութերի, ասենք ջրի, այսինքն դիտելով այդ հեռավոր գալակտիկա, ուրիշ գալակտիկա, կարաս ասես այդտեղ ջուր կա թե չէ, և ինչքան տոկոս, հիմա, բայց դրա համար պտի միլիմետրանոց ալիքներ, և ես որոշեցի, որ պտի մի ինպիսի անտենա հնարել, որ այդ դեֆորմացիաների պրոբլեմը չլինի, կարողանա կարճ ալիքների վրա աշխատել, ճշգրիտ շատ մակերես ունենա, և մտածեցի այս տիպի, որ ոչ թե պարաբոլիկ, այլ սվերիկ պտի լինի, և անշարժ մեծ հայլին, և այլն, նու դա ես դեռ երիտասարդ էի, և պտի ասեմ իմ կյանքի մոտ 30%-ը, 30 տարին ես ծախսեցի այդ իդեան իրականացնելու, բայց արեցի, շատ դժվարություններ էր, և ոչ միայն գիտական, տեխնիկական, այլ և քաղաքական, չգիտեմ ինչ, ուրեմը 17 տարի իմ պրոյեկտը չէին ֆինանսավորում, որ այստեղ սարք, ասում էին արի ինդեղ, ինչքան ուզում ես միլիոն տանք, արի խարիմում սարք, և այլ, կար մի խումբ գիտնականներ Լենինգրադից,
որոնք իրանց պրոյեկտը ունեին, բայց ոչ հաջող, բայց սրա դրան էին պաշտպանում եւ սրան դեմ էին դուրս գալի։ Բոլոր այդ 17 տարի անցած քննարկություններ էին լինում կոնֆերանսներում, նիստերում, ամենտեղ եւ այլն։ Բայց վերջը այդ գումարը տվեցին եւ պարզվեց, որ ես իդեայով նոր տիպի սարքած անտենան միաժամանակ համճշգրիտ է 10-20 անգամ մյուսներից, համ էլ մի այդքան էլ էժան, որովհետև անշարժ է, այդ հսկա մեծ հայլին անշարժ է, մի բան այդ ստադիոնի չափ հայլին հանես երկինք ու պտտես, մի բան է փոսի մեջ փորես, փռես ու մնա։ Եվ մենք մոտ 4.5 միլիոնով սարքեցինք ռուբլի։ Դզեցիր լույսը։ Գնացինք։ Հա։ Ուրեմն այդ անտենան, որպես այդպես եզակի կառույց մեծ շտություններով, չէին կարող շինարարական կազմակերպությունները սարքել, մենք մեր ուժերով սարքեցինք։ Բանը նրանում է, որ օրինակ ես երբեք չեմ ձգտել դիրեկտոր դառնալ, դա ժամանակ է շատ խլում ուրիշ բաների վրա, էլի բյուրոկրատական եւ այլն, բայց ես հասկանում էի, որ այլ կերպ չի, հնարավոր չի, ոչ մի ուրիշը ղեկավար քո համար, քո իդեայի համար չի կիրականքը ծախսի տարիները եւ ֆինանսական խախտումներ անի բավականի խոշոր, որ այդ կառուցի։ Դրա համար սկզբից ես կառուցեցի փոքրը, 5 մետրանոց, այդ նոր տիպի բանը, որովհետև իդեան լավ բան է, բանաձևերը լավ բան են, բայց մինչև մեծը հսկան սարքես, պետք է մի հատ ավելի փոքրը սարքես, համոզվես, որ դա իրոք լավ աշխատում է, նոր։ Եվ 62 թվին ես սարքեցի 5 մետրանոց աշխատող գործող գործիք, այդ կակրասի մի մետրանոց ալիքների վրա, դա այն ժամանակ այդ 5 մետրանոցը արդեն աշխարհի ամենամեծ գործիքներ կարճ միլիմետրերի վրա։ Եվ միաժամանակ ամերիկացիները սկսեցին կառուցել Արեսիբոյում Պորտորիկո կղզորը, կառուցել նման անտենա, որը ուներ անշարժ սֆերիկ մեծ հայլ։ Բայց սֆերիկ սխալները կոմպենսացնելու համար փոքր հայլի շարժականն այդ անտենան չուներ, եւ դա երկար ալիքների վրա էր աշխատում, 75 սանտիմետր, եւ նախատեսված էր սկզբից լրիվ ուրիշ նպատակի համար, իոնոսֆերան հետ ազոտելու համար, հզոր լակատը էր։ Նրանք 2 տարում կառուցեցին։ Դրա մասին ես գիտեի, մանրամասն բոլոր տպագրությունները ունեի, ծանոթ էի, բայց հետո եւ երբ որ ես Ամերիկայում էի, հրավերեցին, գնացի եւ տեսա իմ աչքով բարձրացավրան եւ այլն։ Հիմա այստեղ ուրեմն մեծ անտենայի շինարարությունը սկսվեց 75 թվին, 75-76 Արագածի լանջի վրա,
Ուրեմն մենք ստացանք 100 հեկտար տարածք, որտեղ կային եւ ձոր, բան, որտեղ պետք էր այդ անտենան կառուցվել, տեղը մի քանի տարի փնտրել ենք Հայաստանում հարմար տեղ դրա համար։ Եվ մինչև այդ ես կազմակերպել էի այս ինստիտուտը, որտեղ հասկանում էի, որ առանց դրան չի լինի, պետք էր ինքնուրույնություն, և բոլորը ինձ դա ասում էին։ Ես ստեղծվեց այս ինստիտուտը, ուրեմն 68 թվին, որպես Մոսկվայի մեծ ինստիտուտի հայկական բաժին։ Ինչպես է կոչվում։ Ինչպես։ Ինչպես է կոչվում։ Կոչվում էր ռադիոֆիզիկական չափումների հայկական բաժանմունք, համամիութենական, ֆիզիկոտեխնիկական և ռադիոտեխնիկական չափումների ինստիտուտի Մոսկվայում։ Եվ բայց 71 թվից արդեն միութենական կառավարությունը դա դարձրեց համամիութենական ինստիտուտ Երևանում, որը շատ դժվար բան էր, նոր ինստիտուտներ չէին բացում, և համամիութենական ընել Երևանում, ոչ թե Մոսկվայում, որը 72 թվին դարձավ Գալավնո ՍՍՌ-ում, էլի հատուկ ՑԿԿՊ ՍՍ-ի և Սովմին ՍՍՌ-ի որոշմամբ, Ապտենաների գծով, ուրեմն, միության մասշտաբով, քանի որ մենք մինչև այդ արդեն մի ուրիշ լավ բան էինք արել, գործ, հայտնաբերություն, ռադիոհոլոգրաֆիա ուղղություն էինք ստեղծել, որը շատ կարևոր բան էր բոլոր տիպի անտենաների, գետնի վրա, ինքնաթիռի վրա, արբանյակի վրա, նրանց բնութագրերը ճշգրիտ չափելու համար։ Եվ ստեղծվեց այս ինստիտուտը 71-ին, 72-ին ստեղծվեց մեր փորձնական գործարանը, ալիք Երևանում կազմակերպեցի, 75-ից արդեն սկսեց գործել Արագածի գիտական կենտրոնը, և մենք հանձնեցինք առաջի, աշխարհում առաջի և մինչև այսօր եզակի անտենային բնութագրերի էտալոնները, ազգային էտալոնները, պետական էտալոնները։ Եվ 75-ին, 6-ին մեծ անտենայի կառուցումը սկսվեց, որը տևեց 10 տարի, մի քիչ ավել։ Դա մեծ գործ էր և ուներ մեծ ծավալներ և հողային, օրինակ մոտ 70,000 խորանարդ մետր հողային աշխատանքներ, մոտ այդքան էլ բետոնային աշխատանքներ արվել, և հետո ստեղծվել ամբողջ հարյուրավոր տոննանոց մի գումարային հայլին, տասնյակ տոննանոց պտտման մեխանիզմները և այն, և այն։ Դա մեծ կոմպլեքս է, 28 կառավարման սիստեմներ ունի, զուգահեռ աշխատում են և ապահովում չափազանց բարձր ճշտություն, բանրանում է, որ միլիմետրի վրա որ աշխատում է, նա ունի շատ սուր ճառագայթ, ռեկորդային աշխարհում սուր ճառագայթ, ռեկորդային ուժեղացման գործակից, անտենան ինքը մոտ 1.5 միլիարդ անգամ սիգնալ է ուժեղացնում, ունի շատ ցածր սեփական աղմուկներ, ռեկորդային 28 կելվին, որ ոչ մի անտենա աշխարհում տենց բան չունի, այսինքն բարձր զգայունություն ունի։ Սա ունենք հանզգայունություն, որ եթե Տոկիոյում վառվի մի հատ մոմ, այդ դրանից ստեղ ինչքան էներգիա կհասնի, այդքան էներգիան կարում է որսի և ռեգիստրացիա գրանցի։ Այնպես որ դա հսկա գործ էր, և դրա վրա մեր ստեղծվեց մեծ մեր կոլեկտիվը
համերաշխ, որ կարողացավ այդպիսի հսկապան սարքել աշխարհում եզակի առաջի։ Եվ հիմա ճանաչված է աշխարհով, մեկ իհարկե հազարավոր գիտնականներ եւ ոչ գիտնականներ եկել են ամբողջ աշխարհից տեսել եւ այլն։ Դա արգելատրվել անմիջազգային դիպլոմներով եւ ես ընտրվել եմ շատ կազմակերպություններ, ակադեմիաներ եւ գիտական միություններ միջազգային եւ դա եղել է մեր հիմնական գործը։ Ուրեմն մենք ավարտեցինք 85 թվին այդ ստրոյմոնտաժ կոչվածը, որ արդեն արտաքին տեսքը կա, բայց նա ունի կոմպլեքս ամբողջ այդ ավտոմատիկայի, կառավարման պուլտերի, կոմպյուտերների, սիգնալի մշակման հարցը, պրիոմիկների, ընդունիչների զգայուն եւ այլն։ Այդ սաղ աշխատեց արդեն նալատկանյով անով, ուրեմն 88 թվին։ Եվ տվեց հայտնաբերություններ, արվեց շատ հետաքրքիր, օրինակ կան այսպես կարմիր հսկա կոչվող այդ տիպի աստղեր, որոնց տրամագիծը մեր ամբողջ արեգակային սիստեմի չափը, դրանք տարեց աստղեր են արդեն, եւ համարվում էր, որ նրանց վրա հզոր բռնկումներ, բան ժայթկումներ չեն կարող լինել, բայց մենք ուրեմն երկորյակների այդ տակ կոչվող աստղի վրա գրանցեցինք մի շատ հզոր բռնկում, որը հենց կարմիր հսկա է այդ աստղը։ Եվ նույնպես ունենալով չափազանց ցած սեփական աղմուկներ, անտենան ցույց տվեց, որ տիեզերքը չի ծնվել մեծ պայթյունի օգնությամբ։ Կա այդպիսի տեսություն, գիպոտեզա, որը տեսականորեն շատ մշակված է տասնյակ տարիներ, եւ այսօր համարյա բոլոր գիտնականները աշխարհի դա ընդունել են, բայց այս անտենան ցույց տվեց, որ դա չի եղել ոչ մի մեծ պայթյուն, տիեզերքը այդպես չի ծնվել։ Իսկ ինչպես է ծնվել։ Դե հենց ծնվելը դժվար է ասել, իրանք համարում էին, որ 15-20 միլիարդ տարի առաջ այդ մեծ պայթյունն ա եղել եւ դրանից ստեղծվել է տիեզերքը, բայց դա ճիշտ չի։ Մինչև այդ կար ստացիոնար տիեզերքի տեսություն, որ ինքը գոյություն ունի շատ անընդհատ, բայց մեջ անընդհատ զարգացումներ ա գնում, ծնվում եւ կործանվում են աստղեր, ամբողջ գալակտիկաներ ծնվում եւ կործանվում են, եւ այսինքն ինքը իր ներքին կյանքը զարգացումը ունի եւ ապրում է։ Հիմա այդ մյուս ուղղության մասին ես մի երկու խոսք ասեմ, այդ ռադիոհոլոգրաֆիան հաջողվեց անել, ուրեմն ինչ բան է հոլոգրաֆիա, դա կարելի է ասել, որ դա մի ուղղություն է, մի մեթոդ է, որը թույլ է տալիս ստանալ օբյեկտների տափակ պատկեր մի հարթության վրա, երկու կոորդինատով ստանալ պատկերներ, ֆոտոգրաֆիա։ Բայց հոլոգրաֆիան, նույն բանն է, բայց երեք կոորդինատով, այսինքն ծավալը ցույց տալիս։ Դու տեսնում ես, որ այս առարկան այստեղ է, տարածության մեջ դրած է, կարաս սենց անես, տեսնես հետևը ինչ կա, սենց անես, տեսնես, ոնց որ մեկին մեկ այդ առարկան դրած է, բայց սենց ձեռքով որ անես, ոչինչ չկա։
Ուրեմն այդ մեթոդը վերածեցինք ռադիո դիապազոն եւ ստացանք աշխարհի առաջին ռադիո հոլոգրաման 68 ծրին եւ ծնվեց հզոր մեթոդ ես ասեցի որ 200 անգամ ավելի էֆեկտիվ է քան եղածները որ այդ բազմաթիվ անտենաների բնութագրերը չափելու որը առաջնահերթ խնդիր է թույլ տալիս դրա համար մեր կոլեկտիվը հեղինակների խումբ ստացավ սովետական միության պետական մրցանակ 86 թվին մինչև 85-ին մենք ստացել ենք Հայաստանի պետական մրցանակ մի ուրիշ համալիր ստեղծելու համար որը պարունակում է 18 մետր տրամագծով անտենա արդեն պարաբոլիկ պտտվող այնտեղ նկարը կա եւ մի ամբողջ կոմպլեքս է ուրիշ բաներ սախետը որը բարտավոյ կոչվող, այսինքն թռչող ապարատների վրա տեղադրված անտենաների բնութագրերը թույլ էր տալիս առաջի անգամ այդպես բան ստեղծվեց, որ չափել իրանց թռչելու ռեալ պայմաններում, ոչ թե գետնի վրա կանգնած ինքնաթիռը, այլ օդի մեջ եղած ինքնաթիռը, որտեղ գետին ազդում է եւ անտենաների բնութագրերի վրա երբ որ նա թռնում է վերև, արդեն ուրիշ բնութագրեր ունեն։ Այդ ռեալ բնութագրերը չափելու համար ինքնաթիռների, ուղաթիռների, արբանյակների ռադիուսը մինչև 6000 կիլոմետր աշխատանքի։ Այսպես մի քանի նոր ուղղություններ ստեղծեցին մեր ինստիտուտում, որը ընդունվեց աշխարհով եւ այսօր բոլոր զարգացած երկրները կիրառում են եւ դրա համար մեր ինստիտուտը քաջ հայտնի է աշխարհում։ Ձեր էտալոնային համակարգն են կիրառում։ Էտալոնները դա մի նոր ուղղություն էր, մետրոլոգիա անտեն, որ ստեղծվեց այստեղ, սկսած 72 թվից, եւ տեսությունը եւ կիրառական, այսինքն ստեղծվեցին աշխարհում առաջին էտալոնային անտենաները, այսինքն ոսկեզօծ բարձր ճշտությամբ անտենաներ, որոնք թույլ էին տալիս լինել էտալոն, այսինքն ամենաբարձր ճշտություն ունեցող աշխարհում եւ մյուս բոլոր անտենաները ստուգվեն դրանով, ոնց որ ասենք մետր կա էտալոն ունի, որը բոլոր մետրները դրա հետ համեմատում են, որ բոլոր տեղերը մետրը լինի նույնը։ Օրինակ եթե բոլտը տաշում ես այստեղ, իսկ կայքան Լոնդոնում, պետք է իրար վրա հագնեն դրանք։ Այդ միասնականությունը ապահովելու համար, պետք է ունենալ էտալոն։ Անտենաների ասպարեզում չկային էտալոններ, և դա բերում էր հսկայական տնտեսական կորուստների, որովհետև ասենք հանձնարարվում էր արբանյակային անտենա սարքել մի հատ Մոսկվա ինստիտուտի, մի հատ Նովոսիբիրսկի, դրանք սարքում էին պրոյեկտում, սարքում, չափում իրանց պոլիգոնում պարամետրները, հետո գալիս Մոսկվայում նրանք էլ զեկուցում էին, մեկը ասում էր իմ անտենայի ուժեղացման գործակիցը 200-ը, մյուսն ասում էր իմը 350-ը, հիմա ով է ճիշտ, չկար մետր էտալոն, որի հետ, որը կարող էր ասել, որ նա ճիշտ, ամեկը բարեխիղճ արել է, բայց այդպես է ստացվում, և ստիպված ընդունում էին ավելի թույլ մեծությունը, բայց դա նշանակում էր հաղորդիչները պետք է ավելի հզոր լինեն, և այլն, որ ծախսերը ահագին աճում էին։
Իսկ այս էտալոնները տալիս էին տարեկան 84 միլիոն ռուբլի, այսինքն դոլար, օգուտ, տնտեսություն, տնտեսել միջոցներ. Նո, սա նույնպես աշխարհը գիտի այդ էտալոնների մասին, և որոշ ուրեմն կոնտակտներ կան, հրավիրել են զեկուցման, լսել են, և այլն, եկել են, տեսել են, համոզվել են. Առաջինը եկան 78-թվին, թե 76-թվին, եկան 5 հոգի ամերիկյան գիտնականներ. Նրանք բոլորը շատ բան են, ռևնիվը խանդոտ, խանդով են մոտենում մի բան, որ իրանցից շուտ մի ուրիշ տեղ արված. Եվ պայմանագիր կնքվեց, և այլն. Իսկ մի երկու տարի առաջ Անգլիայի խնդրանքով, պատվիրով մենք սարքեցինք մի հատ էտալոն Անգլիայի համար, ատեստացիա արեցինք Պերվիչնի սկզբնային էտալոնի վրա, և որպես վտարիչնի էտալոն տվեցինք Անգլիային. Այնպես որ այս մի քանի ուղությունների մեջ մենք հասել ենք, գերազանցել ենք համաշխարհային մակարդակը, մեր ինստիտուտը. Եվ դա եղել է նրա համար, որ եղել է համերաշխ կոլեկտիվ, լավ աշխատել է և հասել է այդ արդյունքների. Մեծ կոլեկտիվ, ինստիտուտը, գործարանը, այդ հարագացի կենտրոնը. Պարոն Հերոմի, Հայաստանում հիմա շատ բանավերակված է, ու տարբեր պատճառներով չենք խորանում այդ պատճառների մեջ. Իսկ ձեր մոտ վիճակը ինչպես է? Նո, մեր ինստիտուտը ապրեց շատ ծանր տարիներ, մոտ 10 տարի, երբ որ կոպեկ չէր ստանում պետությունից, և առավել ուզում էին փակեն, շենքը խլեն, և այլն, մեծ դժվարություններ ապրեցինք. Բայց բանը նրանում էր, որ մեր ինստիտուտը, որ ուներ համաշխարհային համբավ, մեզ, այսինքն ինձ մասնավորապես, տալիս էին մեծ գրանտեր, Ամերիկան, Անգլիան, Ֆրանսիան. Եվ մենք, ես այդ գումարը տալիս էի, աշխապահությունը բաժանում էր որպես ռոճիկ, ու այդ տարիները այդպես պահպանեցինք մեր կոլեկտիվը. Եվ մենք սկզբունքորեն չենք վաճառել ոչ մի բան, մենք չենք արենդայի տվել ոչ մի քառակուսի մետր մակերես, չնայած շատ են խնդրել և պահանջել անգամ, բայց չենք արել. Եվ հպարտանում ենք, որ կարողացել ենք պահպանել ինչպես ինստիտուտը, ինչպես էլ արագացի կենտրոնը, պահպանել ինչպես նրանք կային այն ժամանակ. Հիմա վիճակը մի քիչ բարդացել է, որտև աշխատում են և քաղաքական հանգամանքները, և մեծ երկրները այնքան չեն ուզում, որ Փոքր Հայաստանը ուժեղ զարգանա այս գեր ժամանակակից հարցերի մեջ, և այս վերջի երկու տարինա ոչ մի գրանտ մրանտ էլ չեն տալիս. Հիմա էլի բավականի դժվար բանա վիճակ, նու կառավարությունը սկսել է մի փոքր գումարներ տալու, դա այս տարի, եկող տարվա համար էլ ծրագրում են որոշ բաներ տալ. Քիչ իհարկե, բայց մենք հլևոր գոյատևում և աշխատում ենք. Ու բացի այս հիմնական ուղությունները, ես ասացի, որ լեզվի հարցերով բան սկսել էի, պատմության հարցերով,
մի 15 տարի առաջ արդեն սկսվել հետաքրքրվել կարդալ սկզբնաղբյուրներ եւ այլն, իսկ 94 թվին 10 տարի առաջ ես կազմակերպեցի առաջի էքսպեդիցիան դեպի Քարահունջ, համոզված լինելով, որ դա եղել է հին աստղադիտարան, հետազոտելու համար, որտեղ ես մինչև այդ շուտվանից էի սիրտս ցավում այդ հուշարձանի համար, բայց ես մի տեսակ սպասում էի, որ կան արխեոլոգներ, կան բյուրականի աստղագետներ, որոնք պետք է գնան եւ հետազոտեն, ապացուցեն, տեսնեն ինչ է, ինչ չի։ Իսկ Քարահունջի մասին ինչ հանգամանքներում եք իմացել։ Ես լսել էի, հետո ես շատ քիչ եմ եղել արձակուրդում, մեկ-մեկ, մի 5 տարին մեկ, տենց մի անգամ գնացել էի Ջերմուկ եւ իմ սեփական մեքենայով էի, այնտեղ ստեղծվեց հանգստացողներից մի հետաքրքիր կամպանիա, Լեոն Շահինյան պատմաբանկար մահացավ, նա էր, Մերսես Սրբազաններ եւ ուրիշներ, որ ուրեմն ամեն օր նստում էինք իմ ավտոն, գնում մոտակա գյուղերը, այնտեղ ամեն տեղ մի հետաքրքիր վանք կար նայելու, մի օր էլ գնացինք այս քարերը տեսնելու Սիսիանի մոտ, եվ ես անմիջապես այդ անցքերը մանավանդ, որ տեսա, ասի սա եղել է աստղադիտարան, եւ դա մի 10 տարի առաջ էր, ես մի 10 տարի սպասեցի, տեսա ոչ ոք չի հետաքրքրվում, եւ հետո պարզվեց, որ իրոք 10 տարի չէ, 1700 տարի է, որ ոչ ոք չի հետաքրքրվում այդ բաներով, հենց բրախացա։ Եվ 94-ին ես իմ հաշվին կազմակերպեցի այդ էքսպեդիցիան 2 Վոլգայով, 8 հոգով, բոլոր գործիքներով, աստղագիտական, ժամանակի խրոնոմետրներով, վիդեո եւ տեսակ կամերաներով, ֆոտո եւ այլն, գնա 8 հոգով գնացինք 4 սուտկա, 4 օրով այնտեղ։ Եվ այդ առաջի էքսպեդիցիան արդեն զարմանալի արդյունքներ տվեց։ Մենք ես ցենց զարմացել էի, որ այդպիսի աստղագիտական գործիքները, որը նրանք ինչ, նրանց ֆունկցիան որոշեցինք, նրանց սկսեցինք փորձել, ուրեմն օգտագործել, դիտել դրանցով, ու շատ հետաքրքիր բաներ ստացվեց, արդյունքներ։ Հետո արդեն մյուս տարիներ ուրեմն գնացել ենք ամեն տարի հավասարակիշեր օրերը եւ արևադարձային օրերը, էլի այդպես 4 օրով ամեն անգամ գնացել ենք, եւ արդեն հաշվարկներ կատարած բան, եւ իմանալով արդեն որ անցկը ուր անայում, այդտեղից ինչա ծակելու, վաղը առավոտ շուտ գնում ուրեմն նկարում էինք այդ ամեն ինչը եւ այլն, մենք սկզբից համարակալեցինք դեռ 223 քար, կազմեցինք դրա քարտեզը, ամբողջ հուշարձանի տոպոգրաֆիկ քարտեզը եւ այլն, ու շատ մեծ գործ արվեց, բայց ամենակարևորը այս բաներն էին, հաշվարկները եւ դիտումները, որը թույլ տվեց պատասխանել այն հարցին, թե երբ է սա եղել, երբ է գործել այդ աստղադիտարը։ Ես մենակ մի բան պատմեմ, որ այնտեղ կան տարբեր հետաքրքիր գործիքներ, այդ թվում կա մի հատ գործիք պերիսկոպա, ես սկզբից զարմացա, այդ քարի անցքը չի գնում քարի մյուս կողմից դուրս գալիս, այլ գալիս է քարի մեջտեղը հասնում, հետո պտտվում է, վերևից է դուրս գալիս, մի հատ հարթակ դրա վրա ինչ դուրս է գալիս, սկզբից ասի ես ինչ բանա, հետո մտածեցի, որ եթե այդ պտտման տեղը մի կտոր հայլի դնես, կլինի պերիսկոպ, այսինքն դու նստած հանգիստ նայում ես ու տեսնում ես զենիթի կետը, հայլին կարող է լինել օբսիդիան, մենք փորձեցինք սև օբսիդիան պալիրովնի,
գիշերը պայծառ աստղերը շատ լավ երևում են մեջը։ Եվ ուրեմն հարց էր ծագում, թե ինչ են դիտե, արևլուսին չէ, որտեվ այս լայնության վրա երբեք նրանք զենիթի կետով չեն անցնում, ուրեմն աստղերը։ Եվ ես վերցեցի մեր երկնքի 21 ամենապայծառ աստղերը և սկսեցի հետ հաշվել պրեցեսիայի օրենքներով։ Բա նրանում է, որ երկրի առանցքը, որը ունի որոշակի թեկություն, նա պահպանում է միշտ այդ թեկությունը, որտև երկիրը մեծ հոլ է, իսկ հոլի առանցքը միշտ կայուն է, և արևի շուրջ պտտվելուց այդ առանցքը մնում է այդ նույն թեկությամբ։ Բայց այդ հոլը երևի շատերը տեսած կլեն, որ պտտվելուց մեկ-մեկ այնպես ալնում, որ ինքը արագ պտտվում է, բայց իր առանցքը սենց կորաձև դանդաղ պտույտ է անում։ Այդ երևույթը կոչվում է պրեցեսիա, և երկրի առանցքը ունի պրեցեսիա, պրեցեսիոն շարժում, որ այս թեք առանցքը ուրեմն դանդաղ կորաձև պտույտ է կատարում։ Այդ պարբերությունը, մի պտույտի տևողությունը 26,000 տարի է տևում։ Եվ պրեցեսիայի հետևանքով աստղերի դիրքերը, նրանց կոորդինատները փոխվում են։ Հետո 26,000 տարի նորից գալիս է նույնտեղ։ Հիմա այդ օրենքների համաձայն կարելի է իմանալով ռեցեսիայի օրենքները, բոնաձևերը և աստղերի այսօրվա դիրքերը կարելի է հետ հաշվել կամ դեպի առաջ հետ հաշվել և ասել, որ տվյալ աստղը, ասենք 5,000 տարի առաջ, որ տեղում է եղել երկնքի, ինչ կոորդինատներ է ունեցել, և տվյալ լայնության վրա որ կետից է հորիզոնի ծակել, որ կետում է մայր մտել։ Եվ այդ անցքերը քարերի որ կան ուղղված տարբեր ուղություններով, արդեն կարելի ասել, երբ և որ աստղն են դիտել այդ անցքերից։ Հիմա ես ես խոսում էի պերիսկոպ քարի մասին, ապա պետք է ասեմ, որ այդ զենիթի կետով ես սկսեցի հետ հաշվել, թե երբ հիվից է անցել է որևէ աստղ, թե չէ այդ կետով։ Եվ պարզվեց, որ անցել է, ուրեմն, Կարապի համաստեղության ամենապայծառ աստղը, Դենեպ կոչվող աստղը, անցել է այդ կետով 7,630 տարի առաջ, պլուս մինուս 10-20 տարի ճշտությամբ։ Եվ եղել է շատ մոտիկ այդ կետին, թե կամաց-կամաց օրեկան անցել է, բայց հեռվից կամաց-կամաց մոտեցել է այդ կետին, հետո այդ կետում է եղել ու անցել է, չէ։ Հիմա այդ կետին շատ մոտիկ է եղել, մոտ 150 տարի մոտիկ է եղել, այսինքն եղել է բավարար չափով ժամանակ, որ և գործիք սարքեն, և դիտեն, և պրեցեսիայի օրենքները հայտնաբերեն և այլը։ Դուք պնդում եք, որ 7,630 տարի առաջ Սիսիանում ապրող բնակիչը, իհարկե ես չգիտեմ կարելի է նրան անվանել հայ կամ այլ կերպ։ Այո, այո, այլ կերպ չկա, ոչ թուրք էր, ոչ էլ եվրե էր, հայ էր։ Ուրեմն հայերը 7,630 տարի առաջ Սիսիանի տարածքում իմացել են, որ երկրագունդը ունի պրեցեսիա, օգտագործել են օրենքը աստղերը դիտելու համար։ Այո։ Նման բան երկրագնդի որևէ վայրում հայտնի է։ Ոչ։ Այստեղ է քաղաքակրթության սկիզբը եղել, այստեղից են գնացել ու սարքել մյուս բաները, ես արդեն ասեցի այդ մասին։
մյուս աստղադիտարանները, մյուս հուշարձանները, մոնումենտները եւ այլն։ Ես այստեղ ա եղել մտածելակերպային կենտրոնը, որը պլանավորել ա, թե որտեղ ինչ պետք է սարքել աշխարհը։ Եվ կրթել մյուս ժողովուրդները։ Պարոն Ներոնի, շումերական սկզբնաղբյուրներում նշվում է, որ իրենցից հյուսիս գտնվող երկիրը, որը շատ ավելի հետո անվանվել է նաև Արատտա, մի երկիր է, որտեղ աստվածները բնակվում են մարդկանց հետ միասին, որ դա հայրերի երկիրն է, դա սուրբ օրենքների երկիրն է։ Շումերները իրենցից հյուսիս երկրին գոյական անուն չեն տվել, այսպիսի նկարագրական անուններ են։ Արատտա ասել են։ Արատտա ասվել է երկրորդ հազարամյակում, բայց դրանից առաջ շումերները գոյություն ունեին արդեն 1500 տարի եւ այդ նկարագրական անուններն էին։ Ես ինչի եմ սա ուզում ձեզ հիշեցնել, ձեզ չի թվում, որ շումերները գիտեին իրենց հայկական ծագման մասին, հակառակ դեպքում ինչու նրանք այդ երկիրը անվանում էին հայրերի երկիր։ Այո, շումերները գիտեին, բանը նրանում է, որ եղել են երկու տեսակի, այսպես ասած, շումերներ։ Մեկը եղել է ջրհեղեղից առաջ, այսինքն 10-12000 տարուց ավելի առաջ։ Դրանք եղել են մաքուր հայեր։ Ջրհեղեղից հետո տեղի ցեղեր են եղել եւ այլն, էլի գնացել են հայերը, էլի իրանց համար աստվածի դեր են կատարել, սովորացրել են եւ այլն։ Ես պատմեցի, որ ղեկավարի անունն էլ Հովանես ա եղել, ուրեմն այդ շումերների լեգենդն ա, եւ նրանք իմացել են, որ եկել են, այո, հայկական լեռնաշխարից, Արարատյան թագավորությունից, որը սուրբ տեղ ա եղել իրանց համար, եւ իրոք այդպես ա եղել, որտեղ բարի ա եղել մարդկային, անշահախնդրորեն տվել են գիտելիքները հայերը մյուսներին, ինչպես իրենց գլխավոր Արա Աստվածը տալիս էր կյանքը, անշահախնդրորեն։ Եվ այդ հաստատ կարելի է համարել ապացուցված այդ արխեոլոգիայի տվյալներով էլ, որովհետև անգլացի արխեոլոգ Վուլին հայտնի բեղել էր շումերը, գտել էր այդ 7 քաղաքները, որի գլխավոր քաղաքը եղել էր Արը, կամ Ուր են ասում, ան չգիտեմ պատահական թե դիտավորյալ, բոլորը Ու են կարդում ասորերեն, եւ դրա համար Արարատը Ուրարտուրա դառնում, եւ շումերական Ար քաղաքը դարձրել էին Ուր, եւ բացի դրանից մյուս քաղաքները տեղել են, բայց իրանք գրում էին, որ այդ քաղաքների անունները շումերական լեզվով չեն, մի այլ լեզվով են։ Հետո այդ Վուլին սկսում է ավելի խորը փորել, գումարներ են տրամադրում, սկսում է խորը ավելի փորել, ուրեմն իջնում է այդ քաղաքներից 19 մետր խոր, անընդհատ տիղմ ալինում չորացած։ Նախ դա առաջի ապացույցն է, որ եղել է մեծ ջրհեղեղ։ Բայց այդ 19 մետր տիղմի տակը նա գտնում է էլի այդպիսի քաղաքներ, որոնք ունեցել են բարձր կառուցելու, այսինքն նախաջրերժան արդեն 12000 տարուց ավել արդեն տարի կունեցող քաղաքներ, ճարտարապետական ճիշտ բաժամունքով, սարք կառույցներով եւ այլն, որը արդեն հաստատ շումերներ չեն եղել, բայց ով են եղել, սա գրում են, չգիտենք։ Ուզում եմ մի փոքր մեր ժամանակները վերադառնանք։ Պարոն Հերոնի, դուք տեղյակ եք, որ Միացյալ Նահանգների նախկին պրեզիդենտ Էյզենհաուերը գիտնականների խումբ է կազմակերպել որոշակի նպատակներով, ձեզ հայտնի է եղել այդ մասին։
առաջ ինձ հայտնի չէր, բայց հիմա ես գիտեմ։ Ինձ համար անսպասելի եղավ, երբ որ ես ստացա նամակ Ամերիկայից, որ գոյություն ունի այդպիսի խումբ խոշորագույն գիտնականներից 30 հոգի, այդ խումբը ստեղծել է սկզբից Eisenhower պրեզիդենտը, կոչվում է People to People Ambassador, այսինքն մարդիկ մարդկանց դեսպան։ Նպատակը դրա քաղաքական չի, այլ գիտականորեն, մարդկայինորեն, գնում են այդ տարբեր երկրներ, և գիտնականների հետ կապեր են հաստատում, փոխադարձ միջազգային և այլն, այդպիսի խումբ, և ինքը եղել այդ խմբի պրեզիդենտը։ Դրանից հետո բոլոր պրեզիդենտները մինչև այսօրվա Բուշը, ուրեմն համարվում են պատվավոր պրեզիդենտներ այդ 30 հոգի խմբի։ Եվ ես բացատրությունը չգիտեմ ոնց է եղել, բայց ես ստացա հանգարց Ամերիկայից նամակ, որ ես մտցված եմ այդ խմբի մեջ, և սկսել են ամեն տարի հրավիրում են, այս տարի գնում ենք Աֆրիկա, կող տարի գնում ենք, մյուս տարի գնում ենք այս տարի Ավստրալիա, Նոր Զելանդիա, մյուս տարի մի ուրիշ տեղ և այլն, Չինաստան, բայց ես հնարավորություն չեմ ունեցել և ժամանակ, հլը որ ոչ մի տեղ չեմ գնացել իրանց հետ։ Իսկ որ երկրներից են գիտնականներ ներգրաված? Ամբողջ աշխարից, բայց քանի որ Ամերիկան է կազմակերպությունը, ըստ երևույթին մեծամասնությունը Ամերիկայից են։ Այս վերջի տարին ես ստացա նամակ, որը ստորագրել էր Eisenhower մի հատ անունով տիկին, որը երևի նրա թոռնիկն է։ Հերթական հրավերը։ Հա։ Ինչ եղավ։ Retour en juillet 1969, plus de 30 ans en arrière. Le module lunaire d'Apollo 11, baptisé Eagle, est en approche de la surface de la Lune.